Սիրելի հայրենակիցներ, ես Սուրբ Գրիգոր Լուսաշ բժշկական կենտրոնում աշխատում եմ վերապրոֆիլավորումից այնց առաջին օրվանից կորոնավիրուսի դեմ։ Շատ դժվար էր սկզբնական շրջանում, անծանոթ հիվանդություն, չգիտեինք ինչպես պայքարել հիվանդության դեմ։ Փորձում էինք կարդալ, փորձում էինք ծանոթանալ, ճանաչել հիվանդությանը, իմանալ նրա վտանգավոր և թույլ կողմերը։ Սակայն առաջին հիվանդին տեսնելուց կարծես խուճապի մատնվեցինք։ Փորձեցինք մեզ հավաքել, բայց հիվանդությունը շատ դաժան է։ Սիրելի հայրենակիցներ, հիվանդությունը ինչքան արագ կարողանում է տարածվել, այնքան արագ կարողանում է վնաս հասցնել հիվանդների առողջությանը։ Ժամերի ընթացքում իր ոտքով հիվանդանոց եկած հիվանդը կարող է շատ ծանր առողջական խնդիրներ ունենալ։ Շատ դժվար էր, և այդպիսի մի դժվար օր ես նույնպես վարակվեցի, ունեցա ախտանիշներ։ Տեստս եղավ դրական, շատ էի ընկճվել, բայց ընկճվել էի ինձ զգալով դասալիք։ Իմ ընկերները մարտի դաշտում կռվում էին, իսկ ես պալատում էի, բայց ես նաև գիտակցում էի, որ ես իրենց համար էլ եմ վտանգավոր։ Իմ այնտեղ գտնվելը վտանգա իրենց առողջությանը և վարակելու առումով։ Ապաքինվեցի, հաղթարեցի հիվանդությունը, բայց ես ինձ հաղթած չեմ զգում։ Ես կհաղթեմ այն ժամանակ, երբ մեր երկրում գետ մեկ հիվանդ չի լինի կորոնավիրուսով։ Այս հիվանդությունը խաղ և հումոր չէ, սոս ցանցերում շոուներ անելու թեմա չէ։ Այս հիվանդությունը ընտանիքներ է դժբախտացնում, ամբողջ ընտանիքներ։ Խնդրում եմ ձեզ, պայքարեք այս հիվանդության դեմ, մի բաժանվեք խմբերի, եղեք մեկ ամբողջ ամուր բռունցք, ինչպես մեր զինվորներն են կանգնած սահմանին, մեկ ամբողջ բռունցքի նման, և պայքարում թշնամու դեմ։ Այդպես էլ մենք ժողովրդով մեր հետ բժիշկների պետք է պայքարենք, պայքարենք և հաղթենք այս դաժան պատերազմում։ Խնդրում եմ, կրեք դիմակներ, ճիշտ կրեք դիմակներ, դրանից շատ բան է կախված ձեր ծնողների, ձեր մեծերի, ձեր երեխաների ապագան։ Մենք դեռ չգիտենք մեր երեխաները, որոնք այժմ թեթև են հիվանդանում, վաղը ինչ կլինի նրանց հետ։ Խնդրում եմ, ախտահանեք ձեր ձեռքերը, հաճախակի, օրը հազար անգամ, միլիոն անգամ, ինչքան հնարավոր է, ախտահանեք ձեռքերը, կրեք դիմակներ և պաշտպանեք ձեզ, ձեր ընտանիքին, մեր մեծերին, մեր փոքրերին։ Շնորհակալություն։